Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, պարոն Վարդևանյանի թույլտվությամբ 1 րոպե ամենաշատը այլ հարցի անդրադառնամ, ուրեմն խոսք է գնում, որ չի եղել 29800 քառակուսի կիլոմետր, այդ ինչպես ասվեց բանավեճը, թե խոսքը ընդհանրապես, Գրանադայում հանդիպումից հետո Փաշինյան, Մակրոն, Շարլ Միշել, Շոլց, հայտարարության մեջ կա այսպիսի կետ. Նրանք հավատարիմ են մնում Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղված ջանքերին, հիմնված միմյանց ինքնիշխանության, սահմանների անձնմխելիության և տարածքային ամբողջականության փակագծերի մեջ Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր և Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր։ Իմիջայլոց սա Prime Minister.am կայքից է, ես ձեզ մտորելու համար։ Երկրորդը, հարգելի նախագահություն, և մենք և դուք ունենք անհամաձայնություններ, իմ անձնական կարծիքով անլուծելի անհամաձայնություններ, բայց և դուք ունեք կարմիր գծեր, անձնական ձեր մտածելակերպի, որոշակի թեմաների, այդ թվում նաև մենք։ Եթե որոշում եք կամ այսպես ասած բռնացրել եք, որ մեր համար վեհափառ Հայրապետի թեման կարմիր գիծ է, հավատացած եղեք, մենք էլ կարող ենք այդպիսի թեմաներ գտնել, այլ գիտենք էլ։ Հիմա ես ուզում եմ ուղիղ հայտարարեմ, ինձ համար համենայն դեպս, կարծում եմ նաև մեր խմբակցության համար, ամեն անգամ այստեղից, համենայն դեպս, լավ, հավատքի առումով չեմ ասում, ասեմ անձնագրայինով, ոչ անձնագրային տվյալներով անազգայուն հրապարակելը ես համարելու եմ պրովոկացիա, որովհետև նորից կրկնում եմ, և դուք ունեք այդ խնդիրը, մենք էլ չէ կարող ենք այդ հիշում ենք, թեկուզ հեռուստացույցով մյուսով, թե ինչից էիք դուք այսպես ալեկոծվում, չենք անում դա, խնդրում եմ հարգելի նախագահություն դա հաշվի առնել, հիմա, բայց ինչ ուզում ենք անենք, մեկը առաջինը Արամն էր, որ Նույնիսկ Վարդևանյան, որ խոսեց չափազանց բարեկիրթ, երեկ իմիջիայլոց Facebook-ում չգիտեմ որտեղ եք տեսել սատանայի փաստաբան, ըստ երևույթին ձեր մոտ մի քանի կայք ա բերում, բնականաբար ձեր ուզածները պետք է գրած լինի, ես օրինակ անդամագրված եմ բոլոր կայքերին, բայց ես օրինակ շատ նկատել եմ և ինձ էլ զանգել են, խոսել են, որ Վարդևանյան Արամը պատասխանեց բոլոր հարցերին շատ սպառիչ, տենաս Վարդևանյան Արամը էդ ինչ էր խմել, որ այդքան ժամանակ, մագնեզիումի քանակ, ապօրինի ձեռնարկատիրության մեջ ջես չմեղադրեն, տենց մագնեզիումի մեծ քանակ բերելու համար, էլի։ Հիմա, գիտեք, այստեղ խոսվում է Հայաստան դաշինքից դուրս գալու մասին, հիմա կարող մտածեք տենց մի հատ առիթ եք ման գալի, ինձ էլ բռնցնեք այդ հարցը տակ, հասկանում եմ այդ գայթակղությունը, ես չեմ դուրս եկել, բայց ամեն դեպքում, չէ, խոստանում եք, պայմանավորվեցինք, իմիջիայլոց ձեզ ասեմ, ստեղ գտնվելը շատ ծանր է, ես օրինակ մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին խնդրում եմ որևէ պարագայում մեզ չնախանձել, ծանր է այն առումով, որ շատ դժվար է այստեղ քաղաքական խոսույթ ձևավորելը, երբ որ մեր ընկերները ասում են բերեք, այո, նախկինի քաղաքական գնահատականը դուք արդեն 8 տարի տալիս եք, այստեղ գալի ասում են սկսում եք պաշտպանել նախկիններին, բացարձակ, նախ իմ կարծիքով իրենք իմ պաշտպանության կարիք ամենայն դեպս չունեն և երկրորդն էլ անընդհատ, այնպես տպավորություն է, ոնց որ Ժողովուրդ ջան, անընդհատ այսպես սնվելու խնդիր կա այդ թեմանից, չէ, եկեք քննարկենք, գնանք առաջ, մենք պատրաստ ենք ընդհուպ ձեր վերաբերյալ քաղաքական գնահատականը տալ, ինչ է կարել այս 8 տարում և վերջինաշով նայել ապագային, մեր ժողովուրդը չեմ ուզում այդ բառը օգտագործեմ, այսպես ասած, չեմ օգտագործել ամենայն դեպս, բայց ազնիվ չի ժողովրդի նկատմամբ այս պահվածքը, այս խոսույթը ազգային ժողովում։ Հիմա մեկը պարոն Վարդևանյանի մասին էր այս ամեն ինչը, ևս պարոն Վարդևանյան, դուք ամբողջովին նոր մշակույթ մտցրեցիք, ես չգիտեմ, ես
հաշվի առնելով, որ նախագահությունը բաղկացած է սպայն միայն տղամարդկանցից, չեմ կարող սիրունությունը գնահատել, բայց կարծում եմ, որ դուք էլի տղամարդ, բայց կարծում եմ, որ դուք երեք ես իմ խոսքում ասեցի, շատ հետաքրքիր մշակույթ կմտցնեք այդտեղ, դուք իմջալոց ասեմ, հաճելիորեն զարմացած եմ նախագահության վերաբերմունք այս երկու օրվա մեջ, շատ գեղեցիկ է, շատ ճիշտ է, բայց դուք էլ ավելի, այսպես ասած, նաև մեր նկատմամբ, ձեր թիմի նկատմամբ ավելի, մի քիչ ավելի խիստ եղեք, խնդրում եմ, որպեսզի ճիշտ պահվի։ Վարդևանյան Արամին մանդատը վայր դնելուց, մանդատի ժամանակ ճանաչել եմ, վայր դնելուց հետո ճանաչել եմ, համոզմունք ունեմ, 100%-ից ավել չի լինում, բայց 101%, որ այստեղ այսքան դժվար լինելով ավելի դժվար է եղել փաստաբանական գործունեությունը, որովհետև հիմնականում առնչվել է քաղաքական պատվերների, քաղբանտարկյալների գործերի, իսկ այդտեղ հավատացած եղեք, ես այն օր ասեցի հեծը խլելու հետ կապված պատա։ Ասում եմ, այդտեղ մնում է միայն հակասահմանադրական միջոցներ, որոնց մենք դեմ ենք։ Եվ այդ պատի հետ այս մարդը անդադ կռվել է։ Երկրորդ խնդիրը, նախ շատ ուրախ եմ, որ պարոն Վարդևանյան, ինչպես գիտեք, մեր հայրերն են շատ մտերիմ, պարոն Վարդևանյանի հայրը գիտնական է, ԵՊՀ-ում բավական եւ ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում շատ հայտնի։ Ես պարոն Վարդևանյանին ճիշտն ասած չեմ ուզում ասեմ բախտի բերումով, բայց երկրում տիրող անարդարության բերումով գտնվում էի մի վայրում, որտեղ կարող է դրսում ժամանակ չունենայի, բայց նայել եմ ամբողջ սահմանադրական դատարանի այդ նիստը եւ պարոն Վարդևանյան դրա համար է շնորհակալություն։ Գիտեք, շատ դժվար է, երբ որ նույն թիմի մարդիկ մի քանի բան են ասում եւ այդտեղ պետքա դու չես կարող ասես, լավ, իրար ասեք, չեք դեմքից նայում, չէ՞, այդպիսի արտահայտություն կա։ Խոսվում է ամբողջությամբ ընտրակաշառքով գալու մասին, խոսվում է, հետո փոխվում է խոսքը, չէ, 70% ըստ էության խորհուրդ են տալի, ասում են, չէ, դե 100% մի ասա, էլի ճիշտ չի։ Այստեղ խոսվեց դուրս գանք փողոց, 100 հոգու հարցնենք, խնդրեմ, ինձ թվաց, որ ասում եք դուրս գանք փողոց, մտածում ասում եմ, կարող է ասում են դուրս գանք փողոց, տենանք ում մասին ինչ կարծիք ունեն Երևան քաղաքում կամ ընդհանրապես առհասարակ, բայց պարզվեց, որ ասում են դուրս գանք փողոց հարցնենք, թող պատասխանեն ընտրակաշառքի վերաբերյալ։ Հիմա պարոն Վարդևանյանը սահմանադրական դատարանում ձեր ներկայացուցիչին ուղիղ հարց է տալիս։ Ասում է, չէ, դե չեմ կարող ասեմ եղբայր, որովհետև քույր էր։ Ասում է, լավ, մի հատ կարաս բացատրես։ Եթե ձեր քաղաքական թիմը ձեր ղեկավարի գլխավորությամբ ասում է լրիվ ընտրակաշառքով է, իսկ մենք բոլորս լավ գիտենք, չէ՞, ընդհանուր եթե մի մանդատի խնդիր կա, այդտեղ լեգիտիմության հարց առաջանալու։ Ինչի ենք մենք հայցով դիմել, որպեսզի անվավեր ճանաչվի, դուք պետք է դիմեք։ Խնդրում եմ, էս էլ վերանայվի, որովհետև մենք քաղաքական թիմի մի ամբողջական կարծիքի հետ բանավիճել կռվելը լավ է, բայց երբ որ տարբեր կարծիքներ են լինում, ստեղ արդեն դուք պետք է իրար հետ բանավիճեք եւ շատ հետաքրքիր արտահայտություն են, չէ՞, օրինակ իրար քաղաքականապես դեմ ենք, համաձայն եմ, կարելի էր Վարդևանյան Արամին դիմացը բնականաբար դնելով քաղաքական գնահատական, ասել ես քեզ որպես քաղաքական գործիչ չեմ ընդունում, դու լավը չես։ Բայց դուրս գալ հայտնի բավականին հաջողության հասած այդ ոլորտում եւ ընդհանրապես մարդուն ասել դու լավ իրավաբան չես եւ մարդու կողմից, որը համենայն դեպս չգիտի իրավաբանը լինել, ի՞նչ է։ Այս արդեն աբսուրդի ժանրից է։ Ինչ վերաբերում է չհանձնվող տեսակին։ Աստված չանի իհարկե, ես չեմ ուզում որ եթե մեկի կալանավորումը կամ մյուսը չնայած ճակատագրի բերումով համոզված եմ լինելու են քրեիրավական գնահատականներ, պարոն Վարդևանյան, խնդրում եմ առիթի դեպքում իշխող խմբակցությունից կամ կուսակցությունից անպայման անվճար պաշտպանել, որպեսզի իրենք տեսնեն ձեր չհանձնվող տեսակը։ Իմ օրինակով եմ ձեզ ասում, պատի դեմ, ինչ։ Վայրան չկա դատվեք, թե վայրան չկա։ Չէ, դուք էլ մի դատվեք, դուք մի անգամ դատվել եք, միգուցե անարդարացիորեն։ Հիմա
մի 20 վայրկյան այսպես բան ստացվեց։ Պարոն Վարդևանյան, շնորհակալություն, որ դուք կաք, շնորհակալություն, որ մեր կողքն եք։ Խնդրում եմ որևէ ձևով մի մագնեզիումի քանակը կավելացնեք, թե ինչ կանեք, որևէ ձևով չտրվեք որևէ այդ բառի ճիշտ ասած ավելի բարեկիրթը չգիտեմ սաղրանքների։ Շնորհակալ եմ, որ դուք կաք, ձեզ բարի երթ, եթե կստացվի իհարկե։ Շնորհակալություն։